Van Cleef & Arpels այս հայտնի զարդերի բրենդը առաջին հերթին ասոցացվում է իր 4 տերևավոր երեքնուկի հետ։ Չնայած վերջինիս պարզ դիզայնին, բրենդի ընդհանուր կոնցեպտը հեռու է մինիմալիստիկ լինելուց իր հեքիաթային կերպարների, խայտաբղետ գույների և ծանրաբեռնված զարդերի պատճառով։ Որն է Van Cleef-ի իրական դնթն և ինչու է այն համարվում զարդերի ամենառոմանտիկ բրենդը։ Կպարզենք հենց հիմա։ Van Cleef & Arpels բրենդը ծնվել է երկու սիրահարների՝ Էսթել Արփելսի, թանկարժեք քարերի վաճառողի դստեր և Ալֆրեդ Van Cleef-ի քար կտրողի որդու միության արդյունքում։ Զույգն ամուսնանում է 1895 թվականին։ Թանկարժեք քարերի հանդեպ ունեցած սերը ոգեշնչում է զույգին հիմնադրել իրենց սեփական զարդերի բրենդը։ Հարսանիքից 1 տարի հետո Սալոմոն Արփելսը Էստելի հայրը օգնում է Ալֆրեդին ոսկերչական բիզնես սկսելու հարցում, սակայն միայն 10 տարի հետո է ամբողջ աշխարհը իմանալու այս բրենդի մասին։ 1906 թվականին Սալոմոն Արփելսի մահից հետո Ալֆրեդ Van Cleef-ը Էստելի եղբոր հետ գրանցում է Van Cleef & Arpels անունը իրենց համատեղ բիզնեսի համար։ Նույն թվականին նրանք բացում են իրենց բուտիկը ստրատեգիական ճիշտ վայրում, Փարիզի Վանդոմ հրապարակում, հենց Ռից հյուրանոցի դիմաց։ Այդ վայրը գրավում է բազմաթիվ եվրոպացի արիստոկրատների, ովքեր սիրահարվում են Van Cleef-ի ստեղծագործություններին և օգնում տարածել բրենդի հավերժական կտորները ամբողջ աշխարհով մեկ։ Իսկ թե ինչ եղավ հետո կարող եք դիտել իմ YouTube-յան ալիքում։